Փաշինյանն ասում է, որ 2026-ի Հայաստանի ժողովրդի բավական քվեն ու կշարունակի իշխանություն։ Կոնկրետ ձեր կողմից վստահության ձայն կստանա Փաշինյանը։ Ընդհանրապես ոչ։ Որովհետև տեսել ենք ինքը մենակ հողերը նվիրում է հակառակ թշնամուն, էլի։ Ինքը պետության մասին ընդհանրապես չի մտածում։ Հա դե ինքը գիտի, եթե հանկարծ այդ քվեն չստանա, իրեն ինչ է սպասում։ Ձեր կողմից վստահության ձայն կստանա Փաշինյանը։ Ես։ Ձեր Ես ձեն չեմ տայ։ Քանի որ ինքը ժամանակին եկավ ամբողջ Զանգեզուրի կոմբինատի 39 աշխատողի գործից հանես գցեց շոլերը, ինչը հիմա այլ չի հետաքրքրում, թե այդ մարդիկ որտեղ են աշխատում։ Չէ, ես չեմ տա։ Ինչի՞։ Չեմ վստահում իրան, ինքը ինչ ասում է ինք խափում։ Ասում է Արցախ Հայաստան է վերջ, տրենգի է պարկեմ, հետո էլ զոհեր է տալիս, Ռուսաստանը կանգնեցնում է, որպեսզի բանը չշարունակվի, պատերազմը չշարունակի, ինքը չի համաձայնում, մինչև բերում է լսում է բանը, այս դաղթումաս։ Դեղից հետո էլ երկու շրջանները նորից առանց որևէ մի բանի տալիս է Ադրբեջանցուն։ Ես բոլորին է ձայն եմ տալիս, բոլորը գալիս են խոստումներ են տալիս, ես բոլորին է ձայն եմ տալիս, բայց որ իրակ նստում են ընդ է, ենա թորի վրա, հավանաբար ընդ է վիրուս կա, ինչ կա, վարակում են ուրիշ հիվանություն է ստանում, այդ հիվանություն ընդ է դեզինֆեկցիա արեք, բուժեք, հետո մարդիկ նստեն ընդ է, ու որոշեն ինչ անեն։ Ես չեմ մասնակցում ընդհանրապես։ Առաջինը, որ երկար տարիներ Հայաստանի քաղաքաց չեմ եղել, ընդհանրապես մի տարի Հայաստանի քաղաքացի եմ, ես չեմ մասնակցում ոչ մի ընտրությունների։ Ձեր կողմից վստահության ձայն կստանա Փաշինյանը։ Ոչ։ Ինչու՞։ Որտե ես դեմ եմ այդ մարդու կատարած բոլոր աշխատանքներին։ Հեսա Կարող է մի բոմժ գա, ավելի շատ քվեստանը կամ մեկը չես կարասես։ Դա լավ, փակ զմերու կա։ Ալես։ Ոչ պետք է ոչ կարակացի ոչվել։ Վաղտը կգա բարին հետ, որ գալ այդ ժամանակը մենանք տեխնացիները ովքեր են ինչ են, վաղտը կորոշեն։